Այո։ Քանի տարի ինչ աշխատի։ Այո, 20 տարի աշխատում եմ, հիմա չգիտեմ ինչ կարամ անեմ։ Այսինքն ժողովրդին հանում են, գցեն դուրս, այդքան բան։ Տոնավաճառ, Երևան, այնտեղ ոչ մի բան էլ չի լինի։ Սա լրիվ աբսուրդային երևույթ է։ Չեն թողնի, ոչ մեկ չի թողնի դուրս չի գա։ Ինչ ուզում է թող անեն։ Այդքան աշխատել ենք, այդքան տանջվելով իրանց գումարները վճարել ենք, լինի առևտուր, լինի չլինի առևտուր, մենք մեկը վճարել ենք։ Եվ հիմա այսօրվա օր մենք փաստի առաջ ենք կանգնացրել, մեզ բոլորից սպառնում են, ուղղակի սպառնում են, գնացեք նստեք ձեր տունը, հաց կլինի կուտեք, չի լինի չեք ուտի։ Ո՞վ է սպառնում։ Դե ղեկավարությունը ասում է իմն է, իմ սեփականությունն է, ինչ ուզում եմ անում եմ։ Դե եկեք բացատրություն տվեք, ոնց անենք։ Բայց որ այդքան տարի մենք իրան աջակցել ենք, դա հաշվի առնելու չի։ Իհարկե առնելու է, չէ՞։ Այդքան բան։ Բայց հիմա մենք պետք է պայքարենք, անպայման պետք է պայքարենք, որ այս վիճակից դուրս գանք, ուրիշ ոչ մի բան։ Դուք վաճառում տոնավաճառում։ Կոշիկ։ 30 տարի մարդիկ միլիոններ են դրել։ Թե ինչքան տուժվել ենք, ինչ ենք արել, ինչ ապրումներ ենք ունեցել, առևտուր եղել ա, չի եղել, մենք մեկը միևնույնը վճարել ենք իրանց համար։ Հիմա այսօրվա օրը մեզ բոլորից դուրս են շպրտում, շատ կոպիտ ձևով էլ ասում, այո, դուրս են շպրտում, ուրիշ ոչ մի բան։ Ղեկավարությանը որ ասում եք, թեկուզ դժվարությամբ առևտուր չի եղել, բայց այդուհանդերձ դուք վարձավճարը վճարել եք։ Օրինակ, վարձավճարը վճարել եք անկանխիկ եղանակով, թե տվել եք կանխիկ վարձակալ։ Վճարել ենք, կանխիկ վճարել ենք։ Օֆիսները գնացել ենք, սիրուն վճարել ենք, լինի առևտուր, չլինի առևտուր, միևնույն է մենք վճարել ենք։ Հիմա այսօրվա դրությամբ ես որտեղ գնամ, որ ինձ աշխատանք տա։ Իսկ այդ Երևան տոնավաճառը նա չի աշխատի, չի գործի, մենք պարզ գիտենք։ Տոնավաճառում այսքան մարդու համար կա։ Ոչ, տեղ կա, իհարկե տեղ էլ չկա։ Որտեղից այնքան տեղ պետք է լինի, չկա։ Ինչ աշխատում ենք, թողեք մարդիկ հանգիստ աշխատեն։ Այստեղ պիտի վերանորոգեն, հետո ինչ պիտի լինի։ Ոչ մի նորմալ բան մեզ չեն ասել։ Եթե իմանանք գոնե մի ամիս, էդ էլ չգիտենք ոնց կդիմանանք։ Օլիգարխների։ Օլիգարխներին են տալի։ Միլիարդատերին են տալի, հա? Արտասահմանից ֆիրմեքին են տալի, բրենդներին են տալի, միլիարդատերերին, սովորական ժողովրդին անում են միլիարդատերերին են տալի։ Ասում են, իհարկե, բա խեմստ է կանգնած։ Քանի տարի է, ինչ դուք այստեղ։ 20 տարի է։ 20 տարի ինչպես եք կարողացել աշխատել, ձեր հաճախորդներին ունենալ։ Յոլա են գնացել։